Regen mit Schatzwasser zu den Tierplänen. Vor dem Tierplänen. Var ya canlar aramız ki? Yapmayın. İçin hayız canlar yarat, anlar ve canlar yasımın var. Tek akmıyor. Aşkdan yem karnı. Կա աշնան ճամբար, որ կոչվում են աշնանային կամ արձակուրդներ, այդ երբ է, օկտեմբերի վերջին շաբաթը, չէ, և կա գարնանային ճամբար, որ կոչվում են գարնանային ուսումնական արձակուրդներ, այսինքն դրանք արձակուրդային ճամբարներն են, և հունիս ամսը, և սեպտեմբերը, հա, հունվարը։ Մեր ուսումնական տարին, որ մենք կոչում ենք 2016-2017 ուսումնական տարի, մենք բաժանեցինք 5 շրջանների, տեսեք այդ շրջանները ձեզ հասկանալի են, մեկը սեպտեմբերով սկսվող և դեկտեմբերով ավարտվող, չէ՞, դա կոչվում է ուսումնական տարվա առաջին շրջան, 4 ամիս, չէ՞, որ ընդհատվում են ամանորյա տոներով և սուրբ ծննդյան, ճիշտ է։ Հետո եկավ մեր սեբաստացիական հունվարը, հունվարի իննով սկսվեց, ճիշտ է։ Այս մարը ասում ենք ճամբարային, 3 շաբաթը, առաջի շաբաթը հիշում ենք, հետո երկրորդ շաբաթը նախագծային ուսուցման չէ, և երրորդը հիմա ստուգատեսային ճամբարը։ Հետո ունվարի 30-ից կսկսի մեր երրորդ շրջան ուսումնական, որը կսկսվի ունվարի 30-ից և կտևի մինչև մայիսի վերջին։ Հունիսի 1-ով երեխաների պաշտպանության միջազգային օրը կսկսվի մեր հունիսյան ճամբարների շրջան կամ ամառային ճամբարների շրջան, որը կտևի 1 ամիս, իսկ հունիսի 1-ով արդեն են ձեր ուսումնական ամառային արձակուրդները, ճիշտ է, բայց ես հարցը ձեր անունը, քո անունը Լիլի, Լիլի ջան, հարցի մեջ հասկացա այսպես, դուք ուզում եք, որ ճամբարը շարունակվում, ճամբարի ճոկատի հոգավարի և մայրենի սուրջի, չգիտեմ, դպիրի հոտված հասցրել է գրապարակում կարթա։ Դա տրնի, որ միասին կարթա կարում է, միասին կնարկ է, կլոր սեղանան է, որովհետև ընտերը ձեր ծանգությունները կա, ճամբարային հավեսը, առաջարկները կա, ոնց անենք, որ ճամբարը տարածվի, թերցեքը, որ ջնջի սահմանները, չէ, որ լինի մի հատ ամբողջական ուսումնական ճամբար, որ կարվա եղանակներով, չէ, մտածելու բանը, այդ այլ է նախագիծ առաջարկ, որ իրար է խինարկ է, ինչ չէ, այսքը ոչ միայն արձակուրդային գարնանային լինի, ասենք արձակուրդից առաջ մեկ շաբաթ լինի գարնանային ճամբար, հետո լինի աշնանային, հետո դա էլ ընթերցակի, հետո հիմա մեր տունը ունի կընթերցակոչ, ընթերցակոչ չէ, համեցեք։ Սկզբում որոշեցի, որ ճամբարը պետք է 2 շաբաթ շարունակվի, իսկ հիմա որոշեցի, որ 3 շաբաթ։ Այսքան չու եք դուք առաջանք, որ լինի գարնանային, հետո բան կարճի ասում, ախոշակը ուտելիս է գալիս։ Եվեց ասում ես չեմ ուզում, չեմ ուզում, հետո հենց ուզում ես համովալունում, հովեղալինում, ստելի ու տեղի եմ ուզում, չէ։ Հիմա այս էլ ճամբարը հավեսի եկա, այսքն որ սկսեցին, չէ, սկսենք հավեսին կան, դուք ուզում եք, հավեսա, ուրախա, հետաքրքիրա, հետաքրքիրա նաև սովորելու աղմով, չէ, հետաքրքիրա ընդհանրապես միասին լինելու, հնդիրներ լիցելու, ճամփորդելու, ձմերը վայելելու, իստական որպես ուսումնական, հետաքրքիրա դիր դիտագործնականով, հետո տեսանք, որ այդ ստուգաբեսները, մետեսակ դուրս են մնում, բայց նրանք ոնց որ թե ճամբարային կազմակերպում են։ Այդ մենք հիմա ուշադիր կնայինք, թես մեկ շաբաթը խթանեց, ակտիվացրեց, որ դուք դիջիտեքին ու բնագիտատեխնիկական ստուգատեսին նոր հայտեր, նոր աշխատանքներ ներկայացրեք, չէ, համ ձեր մարզական, մարզնամարզական գործունեությունը
սկտանեց, թե հակառակը։ Հայոցնով գալիս էի եւ գիտեք ինչ նկատեցի։ Մեր լողավազանը, մեր ծածկած լողավազանը, որ անցյալ տարի հունվարին փակ էր։ Նաձեզ գաղտնիք ասեմ, անցյալ տարի։ Իսկ նոր հենց եկա, ինձ դուրս եկան, դեն էլ վազքով։ Հարավի մեր դպրոցի, Շամիրամ Պողոսյանի դպրոցի գիտեք, չէ՞։ Հարավի առաջի դասարանցին էր, Բաբուջան Կարինե, լողացել են, դուրս են եկել։ Ու ես ստուգեցի Բաբուջան Կարինեն, իմ աղջիկն է, մեր քոլեջն ավարտել, չէ՞։ Ասեմ, այն մեր առաջից է, մազերը էսպես արի, տեսա, ինքը լողացել է, թե չէ, իր սաների հետ 6 տարեկան, 7 տարեկան էր, և տեսա, որ լողացել է։ Հետո տեսա, որ հենց Բաբուջան Կարինեն ուրս է գալիս, այնտեղից գալիս են Պետրոսյան Լուսինեի մեր Արևմտյան դպրոց պարտեզի, հա, երկրորդ դասարանցիները, գալիս են լողի, ներից էլ գալիս են մեր արևելը, այսինքն լողավազանը անընդհատ զբաղված է, ստեսեցիք, ուրեմն մարմնամարզական ստուգատեսներ ճամբարային կազմակերպում անում, ճիշտ է, և դիջիտեքի ստուգատեսը, այդմ արևելյան դպրոցից են գալիս, Հերմինեն է, չէ, մեր Անտոնյան, դիջիտեքի կայքը նայում են, այդ կայքի խմբագիրը և ստուգատեսի պատասխանատունը, հետաքրքի հավաքեր, տարատարիք ճամբարականներով, ինչ-որ են հայտերն են այն, փորձում են, ես ոչքի կանունի նա, ով հայտ չի ներկայացրել դիջիտեքի ստուգատեսին, խորհրդարանում եք ոչ կանունի նա, որ դուք համոզված եք, որ բոլորը մոտիսում քանի հոգի էին, բոլորը հայտ են ներկայացրել, բայց ինչու՞։ Բոլորը հայտ ներկայացած լինել, որտեղ իրանք սեփաստացին են։ Այ, որովհետև մտածում են, իրանք ամաչում են արդեն, որ, բայց իրենք ձեր ժամանակ ասում են, լավ, այսօր ոչինչ, ես ամոթը կուտամ, թողտի առաջ իմանա, չէ՞, բայց վաղ անպայման դե ներկայացնեն։ Ուրեմն ճամբարը ուրեմն ուզում ասեմ ապրեցի, ու հավես, բայց եթե առաջի շաբաթը լիներ, տեսնեի դու հետ հավես չկա, զորով են ձեզ տերում, սովորողներից իրո պակասում ա, ծնողները ողոքում են, ասում են, ես ինչ չափ որով մերերը դուք եք ասել անել, ինչ պիտի անել, թե արգելի անել։ Այս համար ճամբարականները դուք եք որոշում, ճամբարը, ճամբարը իր ճամբարականը, ճամբարականը համ դուք եք, համ ջոկատավարնը, համ ես մարդիկ եք, հավքեր օգնում են, համ տիարնը, որը փորձում է ճամբարին օգտակարներ, դազեր գործել, տեսեք սահմանակներ, տեսակ ուսումնոր սահմանակներ եք, 22 նոր դիտեք, որ դա մենք ենք պատրաստել, մեր ոչին դպրոցի արհեստանացում, հենց սովորող մեր ուսուցիչներ են պատրաստել, համաձայն եք։ Ես ճամբարի ընթացքում այն կավելի շատ բաներ են սովորել, օրինակ մենք ֆիլմ պատրաստել չգիտենք, իսկ ճամբարի ընթացքում ընկերանում են մեզ սովորեցի, ձևացում են ֆիլմ ռադիոյի թեր կարողանում են դասանի սովորողների դասանական բնակետեր նայեցի, որ աղջիկներից մեկը գրել է, որ ինքը առաջի անգամ տանուկ քշում է, չգիտեմ այստեղ այդ արագրողը, հա, բայց բոլոր դեպքերում կարևոր չի, առաջի անգամ տանուկ, ուրեմն կեցի ճամբարը, որովհետև այդ տանուկներ մենք գնեցինք, նոր պատրաստեցինք նոր տանուկներ, որ այդ տանուկները մերը լինեին, որ դուք գնալուց վաղը սորը ովքեր որ գնան, անընդհատ պետք է գնալ, այսինքն մարմնամարզական ստուգատեսը ընդարձակվեց, լողվեց, անդի, տաուկներ, սաղնա, մարմնամարզություն։ Բայց այս ճամբարն է լինում, ես ապարեկը մայրիկիս էի համոզում, որ ես գայի դպրոց։ Գեծ ես, տես, այո, այ հավեսով է, հավեսի է, այս որ գալիս է, իմ ամիշի նտրոցից էի գալիս։ Ես մտա բնագիտատեխնիկականի մեր թևը սրահ, գիտեք ինչին դպրոցի մայր դպրոցը, ռոբոտիկսի բանը։ Եվ գիտեք, ռոբոտիկսի տղաները աղջիկները էին հավաքում, այն ինչ է տաքսիր մոդելներ ցույց տվեցին։ Հա նոր այդ երեք դետ տպիչնա հավաքում արդեն հավաքում են,
այնտեղ արեգակնային համակարգի նոր մոդել են կառուցել։ Շատ հետաքրքիր է, այսինքն բնագիտատեխնիկական ստուգատեսը ինքը նույնպես ճամբարային այս օրերին մտել է հավեսի մեջ։ Հունիսյան ամառային ճամբարը ինչ-որ ավելի հասկանալի էր, որովհետև տաք էր, որովհետև սևանը կար, լողը կար, մածակ սևանի ապ կար, ճամփորդությունները կային հայրենագիտական, բարձունքի նվաճումը կար, սկսեցիք ինչի մասին, դասի խաղերը կային եւ այլն։ Բայց ինչի հունիսյան ինվալյան ճամբարը դժվար յուրացվել։ Ինչու՞։ Ինչու էս տարի մենք այս հունվարը դարձավ ճամբարային ճամբարային։ Ասենք որովհետև մենք ծնվեր ավիշատ որ մենք մրցենք։ Չէ, չէ, ուրեմ մենք կարողացանք մեր բոլոր շենքերը տաքացնել։ Հառավոտից գիշեր շատ չարչարվեցին, ջրոցում։ Հինց այդպես չտատ նավորով ես համար եմ չէ, բարդ եմ կստաց է, հայերի կիչ պակին թարտնուլար, չեմ դեմ։ Ինձը հետաքրքիր կլներ, ես էլ կլներ տաղավարի վեց տարեկաների ընկերքեր, եմ լողի, եմ մարզումների, եմ բնագիտատեխնիկական, որովհետև են մենակ ինքնուր է 20-25 վեց տարեկաների հետ աշխատել Արմենիում, շատ դժվար բան է, բայց ձեր օգնությամբ դա շատ հետաքրքիր կդառնա, ձեր քույրերը եւ ծնողները իհարկե շատ ուրախացել եմ դրա համար, Արմեն գիտի ես քանի անգամ եմ նայել սահմանակով, որ իշտում է դարիք ձեզ էլ ինջեր չանիք է, ձեր անուններ արդեն գիտի, եմ դա ուզում է ճամբար գամ է, շատ հետաքրքիր բան է կատարվում։ Մեկ իհարկե գալիս է հիշողություններ, ձեզ պատմել եմ ստեղ։ Իմ ճամբարային հիշողություններից, Ծաղկաձորյան ճամբարի, ուսանողական ճամբարի, հետո արդեն կրթահամալիրում արշավախմբային ճամբարների, հայրենագիտական ճամբարների, վրանային բան նկատվում, չէ, դաշտային ճամբարներ, այսպես բոլոր տեսակի ճամբարները փորձարկվեցին, ինչեր կարողացան հասնել դրան, որ մեր ամբողջ ուսումնական գործի կազմակերպումը փոխվի, դառնա ճամբարային, հավեսի, հետաքրքրության վրա, զորովի վրա չլինի, չուզենալու վրա չլինի, ստիպվելու վրա չլինի, չէ, համաձայնեք, հա, այդ միասին եկանք դրա, միասին ձեր ուսուցիչների, որովհետև եթե ուսուցիչները ձեր չլինեին, այ միաս պատկերացրեք, ձեր անունների կամ ձեր զավայի կամ ձեր շնորհի դա։ Պատկերացրեք, դե չէիք ուզենակ, ասեք շուտ փախնեն գնանք տուն, չէ, ելնեն գնանք տուն։
Քանի դասեր շուտ շուտ չէ։ Իսկ քանի օր էսպես ասում են երկարացնեն, ձգեն, գնանք էսպես, էսանենք, տունտունիկներ սարքենք, որ բաներ մտածենք, դարձնենք գարնանային, դարձնենք աշնանային, շուշտալյա, թշտե, որտեղ ճամբարը նախ եւ առաջ դա միասին լինելու մեծ անդիմադերի ցանկությունն է, միասին, տարածալիք սովորողներով, մեծ աշխարհը դա, մեծ հնարավորությունն է։ Քչենն դուրս փաստ մտավ, ծիծ փալ, դասը կարքա ունի դաժա, ալի գրատա փաստի մոտ, հա, գնատական ստացի համաձայն եք, չէ՞։ Մեր կամի։ Ու մնացած արդեն մնորմալ Ուշտը, որովհետև դեկտեմբերի վերջով ամանորյա սպասումով, չէ, ծուծ ծննդյան օրերով, տանը շատ հետաքրքիր է, չէ, ձմեր պապու սպասումը ծուծ ծննդյան տոնը, Հիսուս Քրիստոսի։ Հիսուս Քրիստոսի։ Եթե դες դրան համաձայն, ասեմ ինչի։ Որովհետև նոր տարին հայրը ասում են, որ դա ընտանեկան տոն է։ Բայց ես կարծում եմ հանրային տոն է, ամի ընտանիքը, կեցես, այսինքն մենք կարող ենք պատրաստվել զառաչը եւ մյուս տարի, ասենք ամսի 31-ը փորձել կամ 30-ը փորձել միասին, մեկով, կարող ենք։ Դե դուք եք պետք է բերեք ինչ-որ առաջարկների, նախաձեռնությունների, նախագծերի, դա մեր ճամբարային կյանքի զարգացում ամեն ինչ արջելու է։ Ես որ ինձ շատ պայծառա բառա, բայց եկեք գնալ զարգացումներ։ Հա, փորձեք ձեր ալ